հյուրանոցներ կան, որտեղ չի թույլատրվում կին բերել։ Մոտ 1000 հյուրանոց ունեցող Դուբայում այդպիսիք շատ քիչ են։ Սյուզին հիմնականում երկու դիսկոտեկ է աճախում՝ Cyclone եւ Hyatt Regency։ Սյուզին Հայաստանի փոքր քաղաքներից մեկից է։ Նա ամուսնացել է 16 տարեկանում, ունի երկու երեխա, նրա ամուսինը ընտանիքը լքել գնացել է Մոսկվա։ Սյուզին վերադարձել էր ծնողների մոտ, սակայն չէր ցանկանում բեր դառնալ ծնողների համար եւ սկսեց աշխատանք փնտրել։ Եվ երբ մտերիմ ընկերուհին առաջարկեց գնալ Հունաստան միրգ հավաքելու, համաձայնվեց։ Ասում են, ներողին է ամիտ եկավ մերտում, մենք չի դեղ, որ ինքը դուբալ մարնում։ Եկավ մերտում, ասեց, որ ես Հունաստան եմ գնում, հավակնում են ապրսին բան, ու ես բաժանված է, հապում եմ իմ պապայ մամայի հետ, ես ասեց, որ այդ ուսում, որ ես կինանում է, հրավոր դիմետում, ինչքան կարել է դիտ պարենք, Սյուզիի համար Մոսկվայում կեղծ ռուսական անձնագիր են սարքել, որտեղ 27 տարեկան Սյուզին դարձել էր 31 տարեկան։ Դուբայի օդակայանում Սյուզիից վերցնում են անձնագիրը և ստիպում զբաղվել մարմնավաճառությամբ։ Ես մենակ ես գիտեմ, որ ես խաղաց։ Ինքը վերցրեց մեր պասպորտները, բայց ինքը պասպորտը դեպի ես ես տեղացի մարդ։ Իր անունը ինչ արեց տեղացին։ Ամին։ Հաղթում է իր տարածներ է գնդուղը։ Ամին ու գալսը չէ բորում գնում։ Համար իմ ընկերուհին է իր մտեղեց, համար ես իր մտեղը։ Բոլորնը խիստ են։ Իրանք է շատ խիստ։ Եվ խիստը։ Բաբա ինպես որ գործի չէ գնա, ումի տակ դենի ասի դու պտի բերես մեկ այդ կողը բերես ասի։ Ասի բոլոր սեքս օգտագործես, որը ունես կաս։ Հիմբոսը հետ ամենա մեծն է, էլի լուկայում, ինքը լուկան է։ Հա, ինչքան պարկ ես դու իրենց։ Ինք հասար դուլում։ Կերին։ Հա, լիջան։ Հա, ծաղը տանեմ արդեն։ Հա, հա։ Չէ, ամերիկացի է։ Երեք չէ առաջ ունեմ ես իրան համար տվել։ Չէ, չէ, ամերիկացի է ինքը։ Հա։ Հա, հա, լավ, լավ, Asma, your friend? My friend? Yes. No, I don't have any friends right now. Asma, չէ, դրանց լավ կնելու։ Հա, դե լավ դիտը, հապրես։ Ուղղակի ես իմ գործը կնիքնեցա, որ ես տեսա զանգից իր ասեցին փողը տվել եմ, թե չէ։ Մարմնավաճառ որոշ կանանց դեմքերից զգացվում է, որ այդ գործով դժվարանում են զբաղվել։ Սյուզին այդպիսին էր, նա միշտ մտամոլոր ու տխուր կանգնած էր դիսկոտեկի մի անկյունում։ Երբ ծանոթանալուց հետո այդ մասին ասացինք նրան, կարմրելով պատասխանեց. Տիղոքով կարողանաս լինել, հասկանում ես այդ մարդը։ Արդեն ստիպված այդ իմ գնահատ է դառնում, որ կնել ուրիշ աղջիկներ կան, որ չեն կարողանում աշխատել, իսկ նույնիսկ 20-30 դրամով իրացնում են, որ ստիպում են իրենք այդ բանը անել։ Հասկանում ես։ Վեց ամիս աշխատելուց հետո Ամին անունով արաբը Սյուզիին վաճառում է հայ մի բոսի, Ինտերպոլով հետախուզվող Աննահիտին։ Նրան այստեղ Էջմիածնեցի անուն են ասում։ Նրա մոտ այսօր աշխատում են 11 հայ կանայք և 16 տարեկան մի ռուս աղջնակ։ Չեմ ես երկու ամիս տեղ եմ, օրեղ էլ աշխատել եմ, որ չէ չեմ աշխատել։ Դու քոնը մի տեղ չես նշել։ Չէ, ինքը որ դեմ եք դես, այդ չքոն մեծ պրոբլեմներ կունի, նույնիսկ աղջիկներ եմ տեսել։ Ընդհանրապես դիսկոտեկներում հայերն աշխատում են միմյանց հետ շփվել։ Հիմա բոլորը հայ աղջիկները գնում են մի տեղ, չէ, բայց իրավունք չունի ոչ մի հայ աղջիկ, մյուս հայ աղջկա բարև տալու։ Առանձին առանձին բոսը հետ չկեն, իրավում չունեն ոչ մեկը ոչ մեկի մարդան, իրար չեն ճանաչում։ Երբեմն կանայք լուրջ խնդիրներ են ունենում, պատահում է, որ հաճախորդները չեն ուզում պահպանակ օգտագործել, եթե աղջիկները դիմադրում են, ծեծում են։ Սյուզիի պատմելով հղիացման բազմաթիվ դեպքեր են եղել։ Հայերի հիմնական հաճախորդները իրանցիններ են, պակիստանցիններ և հարևան երկրների արաբներ։ Մեծամասնությամբ օրինակից, մեծամասնությամբ բոլորի իրանացի, բոսերը թույլ չեն տալի տեղացի ժողովրդի հետ, որը շատ վտանգավոր է,
Մենակ վերջերս ՄՀԱՏ-ը էլի հայ աղջիկների բարին են, չեն իմացել որտեղ արդյոք գնացել են իրանց տարիներ շարժա երիկին են տարել են մի 10-15 հոգի ՄՀԱՏ էլի աղջիկը։ Իմ հետի աղջիկներին վերջացրել արդեն բարասը, վերջացրել են պասպորտը գնացել առանձին է մնացել և մի շփորթով բազմություն նորից շեխի տղաներից Հայաստանում մենք հանդիպեցինք Սյուզեի մորը։ Գյուղացի այդ կինը լացակումած պատմում էր, որ չգիտի ինչ անի ում դիմի աղջկան հետ բերելու համար։ Սյուզեի երկու երեխաներին նա է պահում։ Մի կերպ կարողանում է կերակրել երեխաներին։ Ամուսինը պետական ծառայող է և ստանում է մոտ $50։ Սյուզին մեկ տարվա ընթացքում տուն է ուղարկել ընդամենը $1000։ Այն դեպքում, երբ այնտեղ նրա բոսը օրական Սյուզիից վերցնում է նվազագույնը $300։ Հայրես չի գիտի, հայրես, ես իրեն արսին բացատրել եմ, գիտի որ շատ վատ ամայսք է, ես իրոք ուզում եմ գնալ, բայց եթե ես իմանամ իրոք հաստատ, ավելի ամեն ինչ դա հենց այս րոպեին է ուզում Սյուզին Դուբայում մեզ հանդիպած այն քիչ հայ աղջիկներից է, ում միանշանակ կարելի է զոհ համարել։ Նա այսօր անելանելի վիճակում է և չգիտի ինչպես վերադառնալ Հայաստան։ Ես խուսափում եմ մտածելուց։We'll be right back.